Բարև ձեզ, սիրելի հերոստատիտողներ, ATV 12 հերոստանգերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է։ Ես Սոնա Տոնականյանն եմ։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Վրաստանյան կարևոր լրահոսը։ Արդեն հայտնի են ավակ և առաջատար ուսուցիչների քննությունների ժամանակացույցը, ներկայացնում ենք մանրամասն տեղեկությունը։ Վրաստանում ավակ հատուկ ուսուցչի կարգավիճակ ստանալու համար ուսուցիչները քննություն կհանձնեն մինչև 2023 թվականի հունվարի 1-ը, իսկ առաջատար հատուկ ուսուցիչները 2024 թվականի հունվարի 1-ը։ Որոշումը ստորագրել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հետևյալ կերպ գնահատման և քննությունների ազգային կենտրոնը սահմանել է քննությունների կազմակերպման վերոնշյալ ժամկետները։ Նշենք, որ հատուկ ուսուցիչը համարում վերապատրաստված այն ուսուցիչը, ով դասավանդում է հատուկ կրթական կարիքներ ունեցող աշակերտներին։ Հիշեցնենք, որ քննությունների և գնահատման ազգային կենտրոնը հրապարակել է հատուկ ուսուցիչների մենթորի և առաջատարի կարգավիճակ ունեցող ուսուցիչների պրոֆեսիոնալ ունակությունների քննության հարցաշարի ձևերը։ Առաջիկա երկու ամսում Վրաստանում հացի գինը չի թանկանա։ Վրաստանի ցորենի եւ այլ ուր արտադրողների ասոցիացիան կարծում է, որ առաջիկա երկու ամսում հացի գինը երկրում չի թանկանա։ Ասոցիացիայի գործադիր տնօրեն Լևան Սիլագավան ասել է, որ Վրաստանը ցորենի եւ այլ ուրի մեկ ամսվա պաշար ունի։ Մեզ համար, ինչպես նաև պետության համար, այս փուլում կարևոր է, որ երկիրը հնարավորություն ունենա ցանկացած գինով համալրել ցորենի պաշարները։ Գինը բարձր կլինի, բայց երկիրը անպայման ցորեն կներկրի, դրա երաշխիքը կա, ասաց Սիլագավան։ Այս ցիլագավայը Ռուսաստանի և Ուկրաինայի միջև շարունակվող պատերազմն արդեն հանգեցրել է շուկայում ցորենի գինի բարձրացմանը։ Վրաստանում ձյունարատ եղանակ է, այժմ ներկայացնում ենք տեղեկատվություն, թե ինչպիսին է իրավիճակը Վրաստանի ճանապարհներում։ Վրաստանի լեռնային հատվածներում գիշերվանից ձյուն է տեղում, սակայն մինչև այժմ Վրաստանի ճանապարհները փակ են կամ որոշ ուղություններով աշխատում են որոշակի սահմանափակումներով։ Վրաստանի ճանապարհային վարչության շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով Մծխեթա Ստեփան Ձմինդալարց միջազգային ավտոճանապարհը այս պահին փակ է միայն կցորդով և կիսակցորդով տրանսպորտային միջոցների համար։ Մնացած տրանսպորտային միջոցները կարող են տեղաշարժվել այս ճանապարհով, սակայն առանց ձյան և տեղումների պատճառով չի բացառվում, որ բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար կգործեն սահմանափակումներ։ Ինչ վերաբերում է Ջավախքի ավտոճանապարհին, Կոտափարծխիսի Մանգլիսի Ծալկանինոց մինտա 94-ից 110 կմ հատվածում Փարվանայի Լեռնանցքում բաց է, բայց ոչ բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար է բաց։ Ծանր բեռնատարների համար ավելի քան 30 նստատեղ ունեցող ավտոբուսների գծորտով և կիսագծորտով տրանսպորտային միջոցների համար ճանապարհը փակ է։ Լինոց մինտայով դեպի Հայաստանի սահման և Կարծախ գյուղով դեպի Թուրքիա տանող ճանապարհները բաց են բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ինչ վերաբերում է գյուղական ճանապարհներին, ապա քաղաքապետարանի տեղեկատվության համաձայն գյուղեր տանող բոլոր ճանապարհները բաց են։ Այժմ համավարակի մասին նշենք, որ Վրաստանում կորոնավիրուսով վարակակիրների թիվը օրորին նվազում են։ Նախորդին բացահայտվել է 865 նոր դեպք։ Վերջին մեկ օրում երկրում ապակինվել է 2820 մարդ, մահացել 26 քաղաքացի։ Համավարակի տարածումից առ այսօր Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված են նոր կորոնավիրուսով վարակման 1,629,930 դեպք, այստեղից ապակինվել է 1,570,884 հոգին։ Մահացածների ընդհանուր թիվը կազմում է 16,456։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 7,733 փորձարկում, այդ թվում 5,281-ը հակամարմինների տեստով, իսկ 2452-ը PCR տեստով։ Դրականության օրական ցուցանիշը 11.19% է, վերջին 14 օրվա ցուցանիշը 18.43%, վերջին 7 օրվա ցուցանիշը 15.55% է։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 2,827,920 մարդ, վերջին 1 օրում պատվաստվել է 190 քաղաքացի։ Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 86% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 1 աստիճան ջերմության, երեկոյան 5 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվի լրատվության համար այսքանն էին առանձնացրել, մնացեք խաղաղ, կհանդիպենք։